Երևանի համայնքային 21 գերեզմանատները զբաղեցնում են մոտ 550 հեկտար տարածք։ Ներքին Չարբախ, Ավան, Քանաքեռ և Շահումյան 1-ը համարվում են մասնակի փակ։ Այստեղ նոր տեղեր չեն հատկացվում, ուղարկավորություն հնարավոր է միայն այն դեպքում, եթե տվյալ տարածքում արդեն իսկ կա հարազատի գերեզման։ Չնայած օրենսդրական արգելքին, որոշ քաղաքացիներ ինքնակամ ընդլայնում են գերեզմանների սահմաններն ու ապօրինի ուղարկավորություններ կազմակերպում։ Մենք գտնվում ենք գերեզմանի տարածքից դուրս, ապօրինի տարածքում, որտեղ որ սեփական հողեր են, այդտեղ կատարվել են ապօրինի ուղարկավորություններ, հիմնականում ելնում է, որ մի ժամվա մեջ, մի ժամ առաջ փոսը գալի տեխնիկայով փորում են, մի ժամ հետո ուղարկավորությունները կատարում են։ Շատ դեպքերում չես տեսնում հարազատին, որ խոսես, սրուցես։ Ապօրինի ուղարկավորություններ լինում են, բայց մենք լինելու դեպքում անպայման միջոցներ ենք ձեռնարկում, ուղարկում ենք իրավապահ մարմիններին, որպեսզի հետագա ընթացքը որոշեն։ Եղել է մեկ դեպք, որ ընդհանրապես ուղարկավորությունը չի թույլատրվել, որպեսզի կատարվի։ Գերեզմանատեղերի ապօրինի ամրագրում օրենքով սահմանված չափերից մեծ հողահատկացումներ, տարիներ շարունակ ոլորտում կուտակված խնդիրները շատ են։ Նախկինում եղել են դեպքեր, որոնք որ բետոնապատման աշխատանքներ են իրականացրել և այսպես ասած իրենցով են արել, որտեղ որ ուղարկավորություններ տեղի չեն ունեցել և վերցրել են հետագա իրենց համար։ Այսօր համայնքային բոլոր բաց գերեզմանատներում տարածքները տրամադրվում են անվճար և միայն սահմանված չափերով։ Տեղերի հատկացմամբ զբաղվում է բնակչության հատուկ սպասարկում համայնքային կազմակերպությունը։ Ուղարկավորությունը գրանցելու համար, եթե դրանք նոր տեղեր են, անհրաժեշտ է մահվան վկայականը գրանցողը իր անձնագրով։ Իսկ եթե արդեն եղած գերեզմանատեղեր են, ազգակցական կապը հաստատող փաստաթղթերով։ Գրանցումը կատարվում է մատյաններում, շարունակություն է գտնում գերեզմաններ։ Համայնքային ենթակայության տակ գտնող գերեզմաններում գերեզմանը տրամադրվում է, տարածքը տրամադրվում է անվճար։ Նոր օրենքով քաղաքացիների համար մեկ անձի համար նախատեսվում է 2.5-1 չափի հողատարածք, իսկ առավելագույնը 2.5-5 չափի հողատարածք։ Տեղն ընտրելու համար քաղաքացիներն այսօր պետք է հասնեն գերեզմանատուն, որտեղ աշխատակիցները կուղեկցեն և ցույց կտան ազատ տարածքները։ Այստեղ սակայն ծագում են մի շարք խնդիրներ։ Դե տեսնում եք, էլ այս բոլոր քարերը պիտի մաքրվեն, սարի դոշ է, էլ ասենք։ Անդերքը քարքարոտ է և ժայռոտ։ Քաղաքացին ինքն է ոնց որ այդ քանման աշխատանքները իր վրա վերցնում, որովհետև մենք չունենք նման միջոցներ, ծառայություններ, այսինքն տրակտրային աշխատանքներ։ Պետական վճար գոյություն ունի փորման ծառայության հետ կապված, բանվորական աշխատուժի 26,900 դրամ է նախատեսված և 39,000 դրամ։ Մեր բանվորական աշխատուժը մենակ իզորի է փոյլու այն տարածքները, որտեղ որ բանվորական աշխատուժի միջոցով կարելի է ուղարկավորություն իրականացնել։ Երբ քաղաքացիները տեղն ընտրում են, այն ամրագրվում է հատուկ թերթիկում, նշելով ծառուղին, շարքը և տեղը։ Այս թղթի հիման վրա արդեն կազմակերպությունում տրամադրվում է գերեզմանի վկայական։ Երևանի գերեզմանատներում հողահատկացումների ոլորտում իրականացվող չարաշահումները բացառելու նպատակով իրավական փոփոխություններ կնախաձեռնվեն բնակչության հատուկ սպասարկում հոակում։ Խնդիրը վերջերս քննարկվել է Երևան քաղաքի դատախազությունում։ Մասնավորապես նախատեսվում է ստեղծել ծառայությունների մատուցման առցանց հարթակ։ Գումարները ևս կգանձվեն բացառապես էլեկտրոնային եղանակով։ Այսպես գործընթացը ոչ միայն ավելի թափանցիկ կդառնա, այլև քաղաքացիները կխնայեն ժամանակը։ Բացի այս, գերեզմանատներում կիրականացվեն չափագրումներ լիցենզավորված չափագրողների կողմից, կառանձնացվեն ազատ տարածքներն ու կհամարակալվեն։ Տարածքը ընդհանուր 154 հեկտար է, այդ ընդհանուր տարածքից մնացել է մոտ 20-22% տարի ընթացքում, որ ասեմ, ինչքան կարելի է այս գերեզմանոցը բաց ժամանակ աշխատի, որ ինքը բաց լինի, մոտ 5-6 տարի։ Գերեզմանների արգելապատնեշներով սահմանազատում տարածքների բարեկարգում նոր գերեզմանի հիմնում, ոլորտի կարգավորման համար քաղաքային իշխանությունը մի շարք այլ նախաձեռնություններ ևս ունի, որոնք ըստ առաջնահերթության պետք է իրագործվեն։